Koalitsiya kartuliotsnebis majoritarobis kandidati Vagis rayonshi Shalva Shavgulidze mosakhlobas Mrkvalbakhshi shekhvda da tsina saarchemo programa gaatsnom. Deputatobis kandidatis ganzkhadebit manis adgilis simbolurat chiarchia, radgan amobanshia dabadebuli gazrdili da kargad esmis tu ra problemebi atsukhebt Vagis mtskhovrebles. Shavgulidzis tkvit kveqanashi arsebuli usamartloba unda dasruldes da sazogadoeba danashaulebrivi khelisuflebisgan unda gantavisuflides. Մե մոմծոս ծինաս հարչանու պրոգրամաս պրիորիտետ է, բիտա մե ուջան խարս կարտուլ ոտցնելաս։ Շավա շավգուլից ես դիդի խանի ատվալ գուրսվադանապ իրադադարվիցնուպ մագրամ, մինախի է մագիսի բրձովա ճերկետը գերկուլիանի սակմիդան մոգոլևոլի, ձալիան նոնձոնս միսի ռոգործ դեպուտատի չեմ թյսիս ճերեսերթի այս արես իրույդի ուլի գանացլևիստը, թան իսեպ իրով նուլադած գած ունաս որեպուլի կարգի ադամիանի չանս. Խազի գավուսի, ռա արիս գամոսաս որեպելի, ռա արիս չենքո կանաշի գադասարչենի, դա աղունիշնի ասևեիս, ում ամիս գադարչենա շեգույզիլի ամ խոլոտ խոելաս, էրթատ դարազմուլ սազուգադոյպաս, սազուգադոյպաշի արիս ծալիան դիդի օպոզիցիորի գանցխոբա, դարավին ռու արունդա դարչես սախշի, խոելա իս ադամիանի ռոմոսաս ակս Հավիսի գանցխովա գամոսախատի օպոզիցիորի, այուցիլ է բլատ ունդա միվիդես արջենև զէ, դա ապիքսիրոս սագութարի խմա։